Ուժեղ է Մայր Աթոռը, մենք հոգեւորականներս ուժեղ ենք, ամեն օր կյանքի ծովը ալեկոծվում է, ինչպես որ շարականի մեջ է ասվում, ծով կենցաղույս հանապազ զիս ալեկոծ է, ամեն օր ալեկոծվում է, մեղքերի պատճառով, շատ չաղոթելու պատճառով, բայց կանցնեն, ձախորդ օրերեն կանցնեն, կգնան։ Ես լիահույս եմ, որ ամեն բան խաղաղությամբ ավարտվելու է։ Մենք Վեհափառ Հայրապետին թև ու թիկունք ենք, թև ու թիկունք ենք Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին, եւ ես կարծում եմ մեր միաբան հայրերն էլ նույն կերպով, բայց հատկապես քահանաները, որովհետեւ իրենք առիթ ունեն ժողովրդի հետ ամենօրյա շփման մեջ լինելու, եւ մեր ժողովրդի արձագանքն էլ մենք տեսնում ենք, որ սարսափելի դատապարտելի է այս ամեն ինչը։ Իհարկե, ամեն օր լույսը բացվում է, մի զարմանալի, այսպես ասած, լուրով ենք տեղեկանում, բայց արդեն իմունիտետ ենք ձեռք բերել, ամեն ինչ կանցնի։